Ես Մարիամ Մելիքյանն եմ, ունեմ 5 անչափահաս երեխա, ապրում եմ Մեծ Մասրիկում, ամուսինս զինծառայող է։ Դպրոց գնում են երեխաները։ Այո։ Հա, Լավ եք սովորում։ Այո։ Ապրեք դուք։ Մարիամ ջան, հա, շատ լավ է։ Մարիամ ջան, ուրեմն ձեր կովի գումարը փոխանցել էր քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու անդամների հավաքված գումարն է, իրանք են հավաքել ու որոշել են, որ սահմանամերձ գյուղում մի ընտանիք է օգնեն, ու այդ ընտանիքը դուք եք։ Շատ շնորհակալ ենք հովանավորներին մեզ աջակցելու համար։ Այդ կովը մեզ իսկապես պետք էր, կպահենք ոնց որ պետք է։ Շատ լավ։ Իսկ տունը ձերն է, թե վարձու եք։ Չէ, վարձով ենք մնում։ Վարձ եք։ Ասած մենք ուզում էինք կով առնեինք, ուղղակի չունեինք կլորիկ գումար, որ առնեինք, իսկապես այդ կովը մեզ պետք էր։ Կպահենք, կշատացնենք։ Երեխեք, տեսել եք կովին։ Հա։ Ոնցն էր։ Լավ, ես կովի սիրում եմ։ Ապրես դու։ Իսկ կավը։ Ես կովի խոտը տուրը տամ։ Ոյ, շատ ապրես։ Դե գնանք մի հատ խոտ տուր տենանք, ոնց ես տանի։ Վсё, գնացինք։ Ես եմ։ Արեք, եկեք, բոլորը, բոլորը։ Էս պահն եմ շատ սիրում, էս երեխեքի ոգևորությունը, կովը որ տեսնում են։ Տունը վարձով է, փաստորեն։ Հա։ Հա, մի նորմալ պայմաններ էլ չի ու վարձով։ Հա, դե դա 30,000 է վարձով։ Հա, 30։ Այդ հատ մի հատ կողմին տեղ։ Հա, ոչինչ։ Մենա, Իրա կովն է, ինքը պետքա ցույց տա։ Մայիս ցույց տա։ Մայիսը։ Հա, մայիսը, օ, խոտի տեղն էլ գիտի, է, մայիսը։ Դուք չմտնեք։ Ժապ, ժապ, ժապ։ Էս էլ կովը։ Մայիս ջան, ինչ ես կովի անունը դրել։ Ահա։ Այ Մայիս։ Բժո ես դրել, ուրեմն կովի անունն էլ Բժո է։ Լավ է, չէ՞ պահելու Բժոյին։ Ապրես դու։ Արամիկ էլ մի դու հերիք է։